Ամբողջ շենքում ջուր չկա։ Ուզում եք կանչեմ բոլոր հարևանները թող ասեն, ջուր չկա։ Ասա թող գա։ Եթե ջուր լիներ, մենք ինչ 4 ամիս է ջուր չունենք։ Գնացել եմ Երևան ջուր։ 1.85-ը մեզ ասում է ձեզ մոտ խնդիրներ չունեք, ոչ մի խնդրեմ չկա։ Գալիս է։ Դրա ջուրը որտեղ ա գնում։ Եթե գիշերը մի ժամ ջուր ունեմ, իմ ջուրը որտեղ ա փորում։ Ուզում եմ, մամ, հիմա ցերեկը ես ջուր չունեմ։ Այսօր հարևանից եմ բերել։ Դուք տեսնեք ինչ ձեր ինչ վիճակ է ընտանուց։ Տեսեք։ Վետրոն։ Վետրոնի դրած։ Ոչ կեն դրած։ Իսկ որտեղ ա։ Չեն կարողան չի միանում։ Ամբողջ գիշեր մենք չեն կարողանում լողանալ։ Ո՞նց անենք։ Շոփորին, ում դիմենք։ Տեսեք, ամսական երեխա կա։ Ուրեմն արդեն համարյա մի ամիս, ամիս քանի առաջ եղել եմ Երևան ջուր վարժդրական անկերությունում, դիմում ենք ներկայացրել 50 ստորագրությունով ժողովրդի դեկանովակից մարդիկ չէին։ Մի երկու շաբաթ հետո մարդիկ կանչեցին, նորից դիմում գրեցի, հետո ացավ 10 պատասխան տվեցին ինձ, որ ջերմուղի հետ մեր մագիստրալի գործերն արվածա, փողոց հաստատապատումը լրիվ կարգավորված է։ Ուրեմն ջրի խողովակից բանը ապավեն, մեկ էլ ինչ-որ սանանուի մարմնանից հեղի ջուր են տվել։ Նոր գործարանները ինչ են ապավեն ներգրությունը, ինչ էր մեր խողովակներից ժողովրդին գալացող։ Ջուր են գաժե տարել, չգիտեմ ոնց են տարել, ինչ են մտածել, ոնց են մտածել։ Երևի լավ չեն մտածել, որ մարդկան ջուրը չի գնալու։ Արդեն 3 ամիս է կլուր, մինչև ժամը 3-ը գիշերվա ջուր չունենք։ Լևոնի օրոք ենք ասել, այս ջրի կրան, ահա, տեսեք ջուր չկա, ես շոքորով մենք ինչի պտի ջուր չունենա։ Հիմա մեր բողոքը քաղաքապետարանմա, տեսնենք ինչ կտա, այսօր պտի պատասխան տա, մենք նամակը ուղարկել ենք, հիմա ես չգիտեմ նա ում կասի, որ մեկին կասի, հետ էլ չգիտենք։ Եթե մեր փոխարարիներ իշխանավորների կանայք եւ դույլերով ջուր չկրեին, նրանք չէին իր կարա, նրանց գործը ավելի շատ կարագացնեին։ Մեզ նմաններ չէին։ Ժամեր չտեվեր, իրոք ժամեր չտեվեր, բայց այս դույլերով ջուր չէին կրի։ Ասեմ ուզի 3 ամիս։ Կարա ջրերը, սարուտոնը նույն բանն է։ Դիմել ենք, դիմել ենք, ոչինչ չանել, նույնին մենն է, խնդրեմ եկեք նկարեք, հայտարարություն ա։ Հակա հիգինիկ վիճակը խարդարական է, այսպես ձեր չէ։ Դե շոքին ազջա, դրսից վերմենք տողանել ենք, դեսնա վերմենք խոհանոցի համար ոնց կարաս, հնարինայք խարդարական վիճակա։ Ինչքան կարաս գրես բերիս։ Խնդրեմ, վերին ենք էի 600-երից բերել ենք, բանն են լցրել ենք այս վիճակա։ Եսի վիճակը լցրել ենք անանները, որ յոլա գնան, խնդրեմ, ահա, դա ատարկ չենգմ, ահա, ինչքան բերես, որ զուգարան լսես, ահա, ես ասե գործմանը ջուր չկա, կրուշկա, կրուշկա, խնդրեմ, վերում եմ ընդեից, ահա, եսի վիճակը, եսի վիճակը, եսի վիճակը, ահա, ոչ մի խնդիր չի լուծվել, ոչ մի խնդիր, ընդհանրինը, որ հանակացանա, ժողովրդին դերն են էշի տեղ, բայց չի կարելի ձեր, ես 1000 անգամ զանգել եմ, ամեն ինչ ասել եմ իրանց, չի կարելի ձեր։ Կապում են 6-րդ հարկում և ջուրը բերում ենք շենքի հայացից։ Հիվան ոկրացերած գրիժեր չլա դու, գրիժեր ես ապորսպետից չլա, հիվան, շակարով հիվան, ոկրացերած, ճշմս բաց։ Ամբողջ ցերեկը ջուր չի գալի, ջուր ենք հավաքում ժամը 2-ից 3-ից հետո, որ ամբողջ ցերեկը մենք օգտագործենք։ Գիշերը գալիս է ժամը 2-ից 3-ից հետո, հավաքում ենք, ուզում ենք մի հատ լողանանք, արդեն չի լինում, ջուրը բարակ է, ոչ լվացք ենք կարում անենք, մի շաբաթը լվաց չենք կարում անենք, այս ամառորով կարելի է այս եղել, ապենց կլինի բա, գիշերը նորմալ ջուր չի լինում, ցերեկը ընդհանրապես չկա։ Մեզ խաբեությամբ են բանը կերակրում, ու վերջ, ու ամեն գիշեր ես լուսնորդ չեմ, գիշերը արթնանամ ջուր հավաքեմ, կուտակեմ, որ կարողանամ երեխեքիս լողացնեմ, ոչ է գենիկ պայմանները, էլ էլ այս ամառ օրը, որ քրտնում ենք, 1000 մի մանկա։ Բայց եթե լասա, որ այդ ձևի չի էր, դա եզակի դեպքա, նորա։ Ես տարի է, ես տարի է, մենք իշերսերեք ջուր եք ունեցեք։ Հա, իրանք իրանցը երբեք չէին թողնի նման պայմաններ, ուղղակի մտածում են, որ դե ինչքան նեղն են, որ եկել են հանակացանում ապրում են, մտածում են, դե թող կապրեն էլի, երևի կհարմարվեն, չի նշանակում, որ եկել ենք դստեղ, ուրեմն նշանակում մենք մարդ ենք, իրանք ավելի վերադաս են, իրանցը մի օրում կարան, ուզենայ, որ մի շաբաթ իրանց ընտանիքը ջուր չլինի, տեսնեմ ինչով իրանց կանայք, ինչով կկարողանան իրանց երեխեքին մանկապարտեզ ուղարկեին, ներքնաշորերը լվանային, ամեն ինչ ունենային, գոնե հնարավորություն մի փոքր ցայվելու։